Բարև ձեզ, այսօր ձեր հետ Արփին է։ Ես այսօր ձեր հետ շատ կարևոր բանի մասին եմ խոսելու։ Ուրեմն այս մի քանի օրվա ընթացքում տարածվել է Yellow Door, Red Door կամ էլ ռուսերենով Красная дверь, желтая дверь, дверь любого цвета։ Ուրեմն մի քանիսը, լիք մարդիկ 100% կիմանան այդ խաղի մասին։ Ուրեմն այդ խաղը կյանքում չխաղաք։ Հիմա պատմեմ ինչի չեք, ինչի չխաղա կամ ուրիշ բան, կամ չնայեք, կամ չքաշեք հեռախոսների մեջ։ Հիմա պատմեմ ինչի համար։ Ուրեմն դա նպաստում է մահանալուն, կոմայի մեջ ընկնելուն և անվերջ քնի մեջ ընկնել։ Կյանքում չխաղաք, կյանքում, եթե դաժե մեծ եք, կյանքում չխաղաք, դա ես չեմ կարող ասեմ, որտեղ է քաշվում, եթե ասեմ դուք կքաշեք, կարող է, ու այդպես բաներ։ Կյանքում չխաղաք, կարող է դուք խաղաք և կոմայի մեջ ընկնեք, մահանաք, մեռնեք կամ անվերջ քնի մեջ մնաք։ Չխաղաք, խնդրում եմ։ Ինչպես ես ասեցի, հանկարծ չխաղաք, դա շատ վտանգավոր է, խնդրում եմ։ Կարող է նպաստել, ինչ որ ասում եմ։ Խնդրում եմ, եթե դաժե դուք նայում եք, ձեր եթե քուրի կամ աղբերի կամ չգիտեմ, բոլոր ծանոթների երեխաների հեռախոսների մեջ նայեք, ընկերների հեռախոսները ասեք հանկարծ չքաշեն կամ էլ չխաղան, էդի շատ վտանգավոր է։